Ձեզ պարոն վարչապետ, ես Իրավալդան եմ Գերմանիայից, հարցում եմ ձեզ. Ռուսական կողմից տարբերակարտակներով ուղղակի սպառնալիքներ են հնչեցվում մեր իշխանության և ողջ Հայաստանի ապագայի մասին. Ինչ սպասել հայ-ռուսական հարաբերությունների ապագայից, արդյոք մեր կողմից որևէ քայլ ձեռնարկվում է ենթադրյալ սպառնալիքներին հակազդելու ուղղությամբ։ Շնորհակալություն։ Ինչ սպասել Հայաստան-Ռուսաստան հարաբերություններից, սպասել, մենք սպասում ենք փոխմբռնում, փոխադարձ շահերի նկատմամբ հարգանք, ինքնիշխանության անկախության նկատմամբ հարգանք և փոխադարձաբար պարտավորությունների նկատմամբ հարգանք։ Եվ իհարկե մենք այս հարցերը քննարկում ենք, պատրաստ ենք շարունակել և ակտիվացնել քննարկումները, և հույս ունեմ առաջիկայում ավելի բարձր կամ բարձրագույն մակարդակով մենք քննարկելու առիթներ կունենանք։